Ողջուն ինձ սիրելի հարազատ եկեղեցի, աստծո օրդնությունն է ամեն մեկի վրա։ Իրականում շատ կարոտել եմ ձեզ, շատ ցուզե անզապ այդտեղ կանգնածն էի, բայց Փառք աստծո հնարավորության համար որ կարողանանք էկրանի միջոցով խոսել ձեզ հետ եւ ուզում եմ մի մա ժաման դա ժամաննա թող ինպես կարոզեն ու ապա որ պիսի կարողանամ քիչ էլ աստծո խոսքը ձեզ հետ։ Ճիշտ ասած այստեղ ես գտնվում եմ Միացյալ Նահանգներում։ Ե আর քաշին մարտիկ Ուոլսեն մտածում ինչ են, են անում բայց իմ ամառը ոգնալաֆտը նեւուն Հայաստաննա հայաստանի եկեղեցին հայաստանի կյանքը եկ շատ ձդղդ, բայց, է շատ ընձդնում բայց ծiroջ կանքն է իմ այստեղ լինենք եկեղեցի բարձացնենք եւ կամուրջ կցենք ամերիկայի Հայաստան իրականում այս շարժի համար այն ավետարանի миսիայի համար որը մեզ պատրաստում է այստեղ բարձացել է հրաշալի եկեղեցի եւ նույնպես մի եկեղեցի նորվես մի երկու ամիս առաջ սկսեցի կարելի ասել հիմա երեք եկեղեցի որ բարձանում է լցվում է զորանում է եւ հավատացած եմ մենք օրտություն եկնելու իրար համար ասենք դե Հայաստանը այստեղ եկեց նի ամոն այստեղ եկեց Հայաստանը ոմալ եւ ամբողջ աշխարհի համար նույնպես այստեղ են հիմա а որը ես զգում եմ որ պետք է իմ մտանիքի կողքին եմ աճկաս գոքը ունեմ դա շwałցյուններ ավոացնում են բայց իրականում ամեն ինչ աստոս церկերի մեջ է ամեն ինչ աստով հացնում են բայց այսօր չեն ու սանկան այնքան իրական կյանքից խոսամ կամ քա ծառայությունից մի ուրիշ ժամանակ խոսամ ծառայությունից ավելի շատ ես կուզեմ այսօր խոսել այս խոսքից որ իմ սրտում կամ խոսելու գիտեք շուտով գալիս է նոր տարի եւ լինելու է ոնց որ ասած ամեն ինչ նորը մենք սփոսում ենք 24 թվանին ヴォлгаիսա, բայց ես ճիշտ assessment-ս արսապում, երբ որ մտածում եմ 24 թվի մասին, ասեմ դերասված, 23 թիվը այնպիսի բաներ բերեց, ինչ կնին 24 թվին, բայց հետո հասկանում եմ, որ սարսափել պետք չի, պետքա պարզապես ապրել առաջ։ Գիտեք, մի խոս մի ուրիշ կողմից, որ մենք 20, 23 թիվը՝ այնպիսի կյանք էր, որ մենք շատ բան կորսրեցինք, մայս մոնցակ պարտություններ, բայց, բայց դրանով չի վերջանում իմ կյանքը։ megen շարսնուենք առաջ։ կանծի տարիներ, նիգուցեք հասկանա, որ սա մեզ օգնեց մի հատ նոր բանի հասնել եւ շատ բաներ ծերթվելու համար այնպես որ ես ցանկանում եմ հրճակեմ այս տարին, որ կա 24 տարի խիզախության տարի, զորավոր տարի, որը պիսի խիզախ ենք մենք ու չմախենանք ոչ մի բանից։ Դրանmore այսօր ես ուզում եմ ձեզ ես կիսվեմ մի հետաքրքիր մտկով, որը կոչվում է ղախիզացմոնկա։ Ինչի՞ մենք կարողանալ՝ բախի զգացումը եւ ինչ կարող ավես հետ լինի։ Հավատացած եմ, որ այսօր շատներս կբժշկվենք եւ զորավոր կլնենք։ Գիտեք, հաստով խոսքի ինչ ասում, ինչից արտտվես նրանով ցարայես։ Իրականում իշտ ինչ էնց է։ Ինչից պարտվում ենք։ Նրանց ցարայինք ներում։ Դեռ է ճիշտ ու ինչ որបាន է պարտված, մենք ըստենք, որտեվ մենք կնկնենք ցարայության լուսիտակ, եթե ինչ որបាន է պարտվենք։ Այս աշխարհում շատ անգամ մարդիկ երջանկությունն ունեն, ականիստ եմ Միացյալ Նահանգներում եւ ես նկատում եմ Հայաստանում եւ Եվրոպայում ամեն մեծ երջանկությունը ունալը, բայց ասեմ ձեզ մի բան, ես հասկացել եմ, որ հնարավոր չի երջանիկ լինել լիակատար երջանիկ այս աշխարհում, որովհետեւ մենք some բաց ਸਿੰਘ ստեղծված են հավիտենականության համար եթե կա հավիտենականություն դու չես կարող փոքր ժամանակով երջար եղնել բայց բողոքի երջանկության համար էլ պետք է փարաբաբենք ուժը։ Գիտե՞լ դա ինչի է, նոմալ։ Եվ վերցենք մի այսպեսի հագստի վայր, ինչ որ resort կամ hyranos, որ մարդիկ գնում են մի գոց այդտեղ, լողավազաններ, ծով, իրակուրը վճարված է, ճարված, ամեն բան։ Եվ մարտը ուզում է երջա, մարտը կարող է երջանիք դնել ամեն ինչի մեջ, որտեղ ինքը գնել է իր հագստը, բայց մի այդ hyranos-ը կամի հասկացում որ քիչ է լիֆտը դու նստած ես լիֆտի մեջ ու ինքդ էս բարձաստնում ես չես մտածում որ լիֆտում դու կարող ես կատարել երջանիկ լինես որտեւ դու եկել ես այդ ռեսortը հանգստանալու համար լիֆտի մեջ դու չես կարող երջանիկ լինես բայց դիականում ուրախ զվարթ սպասում ես ինչեր կես լինք այդ տեղ գվերի տեղ գաստի այսօր այս աշխարհը շատ նման այդ լիֆտի որ մենք այս աշխարհի մեջ ենք ու լիֆտը մեզ բարձաստնում է ինչ որ միտեղ մենք չենք կարող կատարել երջանիկ լինել բայց գիտեք ինչ կասես պետքա պարզապես սպասենք աստծո օրդությունների եւ աստ Եվ այսպես իսկ սա այդ խոսքը որը ասում որ են ես այդ խոսեմ։ Գիտեք կար մի անձնավորություն, մի մարդ, մի անձնավորություն նրաններ Գերման Գերինգ։ Գերման Հերมัน Գերինգը այպես էլ գոչուներ նրանան ու եւ Հերมัน Հերինգը ինքը ֆաշիստական Գերմանիայով երրորդ մարտներ կարելի ասել Հիտլերի աշխթևներ։ Հերինգը զեկպակալվեց ը պատերազմից հետո իհարկե երբ որ արդեն խաղաղության ժամանակ եւ երբ որ Նյումերկյան process-ը գնում էր եւ Նյումերկյան data-ը գնում էր դա դա որը նայես նրա աշխերի մեջ եւ հերինգին մի արստրեց ասած լսի ես չեմ հասկանում ո՞նց կարողացան դուք այնպես անել որ ոչ Գերմանիան ձեր հետից գնաց Գիտեք, խոսելով Գերմանիայի մասին, դա զարգացած երկիր էր։ Դու գիտենք, որտեղ է սովորել ավարտել կոմունտասը, Գերմանիա՞ն է, մո սովորել ավարտել կոմիտասը։ Եվ իհարկե շատ մարդիկ գնում են Գերմանիա սողորելու համար, փիլիսոփաներ, դասանտուն, հերաշիշտներ, բոլորը Գերմանիայում սողորում էին։ Զարգացած Գերմանիայում համաստարաններով լի։ Գիտեք, իշ տարբեր ազգեր բնակվում այնտեղ։ Ո՞նց կարողացան այնպես անել, որ պիսի մարդիկ դառնան իրաց նման։ Եվ այդ ժամանակ կերին գո Asset որ դա դժվար չի անել դա կարելի է անել եթե կարող ենք ներծեմ նրա խոսքերը դա կարելի է անել ամեն կառավարության համակարգի ժամանակ դա կարելի է անել դեմոկրատիայի ժամանակ դա կարելի է անել սոցիալիզմի ժամանակ դա կարելի է անել կոմունիզմի ժամանակ դա կարելի է անել մոնարխների կառավարման ժամանակ դա կարելի է անել անգամ քրոնական կառավարման ժամանակ ինչա պետք է անել եւ դա բացես մի գախտի գասես بولور կարավարումների ժամանակ մի բան որ պետք է անել ժողովրդին սարկել 4 ժողովրդին սարկել 4 եւ ոնցա ճոր դառնու մարտը դաշնակեց։ Իս սովորական մարտը ճոր սարկելու համար պետք է մի ցանել վախի զգացմունքը, ցանել վախի զգացմունքը, որպեսզի այդ մարտը վախից գնա ինչ-որ մեկի հետևից։ Կարծում եմ հейեն գបត្តិց սա տանային ծրագիրը չէ որ նա նույնպես սատանայի ցարան էր եւ բացեց սատանական ծրագիր թե ո՞նց կարելի է այսօր կառավարել եւ ո՞նց կարելի է գնալ մենք մի վախի միջոցով մարդիկ գնում են ինչ որ մեքի յետևից եւ այս փիսով ծիրներ ես ಊՀում եմ որ որբիսի մենք այսօր շատ լավ հայտնություն ստանանք եւ հասկանանք որ պետք չի վախենալ վախը գալիս է մի փոքր բանից i think կարող է մի 20 տարի պապչիկ մտածի որ նա པարտավես չի ամուսնանա եւ գնալով դա խորանում է գնալով խորանում է եւ ինքը լարվում ա դրա մեջ եւ որ ինքը լարվում ա շատ գիտեք դրանից հետո գալիս ա վախը եւ վախը ներում ա այն պատճոը որ ներում ա գիտեք հիշում եք ես սկզբից ասացի ինչից պարտվես նրանից առակ դնես եւ այդ աղջիկը դառնում ա ծառա բայց եթե դու ազատության մեջ ես դու երբեք չես կարող ծառա դառնաս այսօր իրականում մեծ ազատություն ա սпасվում այս ծառայության ժամանակ որովհետեւ ինքը վախից ազատվել եւ իրականում ամբողջ սրտով ապրենք։ Գիտեք, ես ինչ եմ ասկացել օրինակի համար այն մարտիկով, ովքեր շատ խիստ են, ո՞սենց գիտեք,ինչ շատ խիստ իրանց երիախամերը էլ վարվում են եւ գիտեք, շատ դեսպոտի զավի երիախամեր են դաստիարակում, երիախամները շատ վախեցած են իրանց ծնողներից, իրանց ծնողներ շատ վախեցած են երիախամները եւ ամեն բանանում են որ խորը չբարգաստեն հանքarts Ես գիտեմ ինչն եմ։ Ես նկատեի, որ այդ երեխաները ավելի շատ հարգանք ունեն դեպի հորը, քան այդ երեխաները, որոնք ազատության մեջ են մտածած։ աս Դուք ասեցի, այս դա լավա, չէ՞։ Ոչ ցերիս, դա լավ չէ, որովհետև այդ երեխաները շատ մեծ բաներ մարտիկ չեն դառնում։ Այդ երեխաները չեն դառնում մեծ մարտիկ, որովհետև ցախի միջոցով այդ ամեն ինչը արվում ոչ թե հարգանքի միջոցով, այլ վախի միջոցով։ Օրինակ, համար ես ճանաչում եմ ը մարտիկ երկու գիտեն մի հատกิน մի հատ աղջիկ մի աղջիկ դիեմ 20 տարեկանն է, մի 5 գիտեմ 45 տարեկանն է, երկուս են մեծասեր են, շատ սարսափելի ողոր ձերքերի մեջ, որը տանջում է, որը ծեծում է, որի խոսքը պետքա կատարված լիներ, եւ գիտեք այդ 20 տարեկան աղջիկը ամեն բանանն է, որ հանկարծ հայրը չբար կանա, շոտ գնատուն, մյուսը մյուսը մյուսը։ Գիտեք կա ուրիշ աղջիկ, որ շուտ է գնում տուն, հարգանքի ստեպի, որը ոչ թե բախից, այլ հարգանքից։ Որը մտەس է ես մտածում եմ, եմ ոչ թե մտածո այլ գիտեմ ոչ 45 տարեկան քինը ոչ էլ այդ 20 տարեկան աղջիկը նրանք երկուսն էլ դիշերային ակում չեն գնում գիտեք ինչի պատճառով ոչ թե նրա պատճառով որ պարզապես չեն ցանկանում այլ վախի պատճառով կան ու ընբես մի ուրիշ աղջիկ 20 տարեկան ու մի ուրիշին 45 տարեկան վրանք էլ դիշերային ակում չեն գնում գիտեք ինչի պատճառով իրաց որոշումն պատճառով Գիտեք այսօր մեն մենք կարող ենք Աստծո ետևից գնալ վախի պատճառով, կարող ենք Աստծո ետևից գնալ՝ մեր ողջման պատճառով։ Մենք կարող ենք პარսապես ծիրոճը մտենալ այդպես։ Գիտենք շատ չաստվածներ նրանք վախի միջոցով են մարդկանց առաջնորդում։ Իսկ մայր Աստված մեզ տալիս է իրականում զորություն, Աստված մեզ տալիս է չվախենալ ու զգացում։ Եվ ես ոս միմ կարտամ հոբի մեջ միտեղ դու որ ինչ որ բանկես կասի հոբ 325 որտեվ այն երկյուղից երկյղալի բաներից որ վախենում է ինձ հանդիպես եւ ինչից որ սարսափում է հասած ինձ գիտեք վախից հետո գալիս է սարսափը մարդը սկսում է սարսափել հոբը Ացածում ասում է, ինչից վախենում է եկավ, եւ ինչու սարսափում է եկավ հասավին։ Հոբը հարուստ մարդ էր, ապրում էր, բայց օրերից մի, բացայտ, մի, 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 մի ու նա բաց այդը բաց այդ ու անի բան, որ ինքը տանջանքով անցեր ա։ Հոբի ցանկին մուսմասը արդեն առանց վախի էր։ Արդյո՞ք սարսափեր, չնայած նրան, որ Հոբը հարուստ մարդ էր, չնայած նրան, որ Հոբը ուներ զորություն իր յանքի մեջ, չնայած նրան, որ ուներ հարգանք, բայց վախով էր ապրում յանքին հյուս մասնալ պես արանց վախի։ Տեսեք, սարսափը եւ վախը գալի հասնում ավտո։ Եվ այդ ժամանակ մենք ամբող ենք դառնում եւ սկսում ենք հետեւել parzapes այն մտքերին, որը դիռում է մեզ վրա։ Ուրեմն, տեսեք, այն քինը, որ աղջիկ ես ասոն չեն գնում 기շերենակո վախի պատճարով, ես էլ չեմ գնում, գիտե գիշերա գիտե ինչի պատճարով, parzapes տirochի հարանկի պատճարով։ Շատերը չեն գնում 기շերենակո Արտասպես դասի արկության պատճառով, ոչ թե վախի պատճառով, եթե դրան ոչինչ վան չի լինի, բայց պարզապես ի՞նչ կա հարգանք, որ մենք ունենք դեպի Աստված։ Օրինակի համար ես այսօր արթացել եմ, ես աղետանան եմ գարթացի, ես աղոթել եմ։ Բայց կան կրոններ, են, որ նրանք պես աղոթում են, օրը 3 անգամ պետք է աղոթեն։ Գիտեք, ինչի պատճառով վախի պատճառով, որ եթե չաղոթեն, նրանք պատժված կլինեն։ Ես աղոթում եմ ոչ թե վախի պատճառով, այլ ծիրոջ հարգանքի պատճառով։ Եթե մեկի հայրը ասմավ շուտտո կգազ ինչ որ մեկը հարգանքի պատճառով է գնում որ խոսքը բանի, բայց ինչ որ մեկը վախի պատճառով։ Վախը ունի հետևանքներ, հարգանքը ունի բարձրացող, եթե ու մարդun բարձրանում է։ Դրա ըստելն է, այսօր մի քայլի վախի ետևից, այ քայլի բարձապես ազատության յետևից եղիր ազատ։ Ա, Մի ցիզահոր բանասեմ, ես շումի անկելունեմ, э հիմա ունեմ հի այդ ընկերոջը։ Եվ դա հանդիպելուիք նոճը։ Ես ասում եմ, ոնց իղavorդ սիր արմեցի ասում է, գիտես ասում ես չի սյուն ի քիքին որսես մզմզ հացն ուտում չեն տեսում։ Եստես ասում եմ, ինքնիսը լաին նման ախորժակով հաց ուտող է ասում ես, դես են, աս ես, լայ, ես ասմա, ու տեսա ինքը կանոնս ախորժակով բրդ ուտում ասում ես իր արվել է գիտեք իրականում ցիծաղալուᱭա դա բայց դես է գործը եթե այդ աղջիկը վախենա որ հังկարիիչ կների երևի չեմ ամուսնանա դա է քիչ կնված այսինքն երևի կնստեր այնպես հաշկոտել եւ գիտեք երբ որ վախը বেরում է լարվածությունը երևի ոչինչ որ տղայը դրան չի մտնենա բայց ինչ որ մեթը երբ որ գիտեք ինչ պարզապես ազատության մեջ է դրան մարտիկ մտնում են մարտիկ մտնում են գործարք անելու մարտիկ մտնում են ամուսնանալու մարտիկ մտնում են օրտնելու եթե մեկը ազատության մեջ է բայց եթե մեկը լարված վախի մեջա նա նա մտքի չի մտնելում ծինը եւ այսպեսով աստված մեզ կանչել է ազատության մեջ եւ այսպեսով եսայի մարգարեն գրում է հետեւյալը եսայի մարգարություն 41 երրորդ գլուխ 10 խոսք մի վախենալ որովհետեւ ես քեզ հետ եմ եւ մի վախի որովհետեւ ես քո աստվածն եմ ես զորացրել եմ քեզ նայվ օգնել եմ քեզ նայվ քեզ հաստատել եմ ինք արթնության մեջ դասեք աստված չի ասում ողացիր ինձ եթե չաղոթես բապեցերից ոչ նաս նա բարզապես ես քո աստմաստն եմ մի ողացիր ես քեզ հետ եմ մի սարսափի։ Գիտեք հիշում եք հանարագորտին երբ որ վերադարձավ տուն հորը ասեց արժան չեմ քո ዛվակը լինելու որտեղից էլ ներ միքը ստացել ոչ ավետարանի մեջ գրված կա ոչ միտեղ արժան չեմ քո ողորտին լինելու Ոորտերից է նամից ծածկել որ, նա որ ինքը արժան չի։ Իրականում խոզանոցս մարդ է միշտ լախի Մediterrean-ն որ արժան չի լաստու։ ես քայ կամ որ արժանի չի, հայրը մատամներ է պատրաստել նրա համար։ Այսօր դեր մեզ արժանացնեն է սերես։ Դեր մեզ բարձրացրել է։ Աստված քեզ չի մախացնում, որpիսիք է դու հարգես ասսուն բարձապես նսիրու մաքես։ Եվ մենք Այսօր ցանկացենք եկեvæծի ոչ թե նրա պատճառով վախենում ե, այլ որտեւենք ծիրոջը սիրում ենք։ Մենք կարթում ենք ավետարանը, ես կարթացեմ ավետարանը այսօր ոչ ամար, ե, ստենք, եստական, գիր, կարդում, կարդում, թե նրա համար, որ վախենում ե, բայց որ եթե սիրում ե ծիրոջը։ Մեր stdin-ը նույն ղեկավար վստական դիր դես կարթում վախից ելնելով ես կարթում թե հետաքրքրություն ձերով։ Կամ եթե գնում ես կինոթատրոն կինո նայելու կամ թատրոն, թատրոն նայելու վախից ելնելով ես գնթե աչքից։ Serialis Աստված ուզում է այս տարի, որ մենք These Sachen liegen und assohet schorjen Khachurkhitsi endlut der letzte Woche jetzt. Der meß gorsera paprastum valin. Gidek iark'i aumer mekesmen khntiner. Mets es k'alkum mi valim askazel vor asats yerpek khntire che dertsnum, mes khntinits ver yerabartsasnum. Yev yertork'u khntireits verene zbatsarum ajsamanak misht el hagtarak'a k'erini. Dimitriosum k'erov mais pes. Երկրորդ Տիմոթեոս 1:7 Որովհետեւ Աստված չի չտ, տվավ մեզ երկչտության, ոքի այլ զորության եւ սիրեւս զգաստության։ Խոսք ասում է որ Աստված ես վախի ոգի չի տվել, Կարելի ասել գլխավոր հարցը լուծված է սուրբ ոգու միջոցով։ Գլխավոր հարցը որ այս ֆաշիստն ասում էր որ պետք է վախի միջոցով ամբարտած առաջնորդել։ Գլխավոր հարցը որ այսօր Հայաստանում հարսփասում են թե ինչ կլինի մեր երկեկը, թե ինչ կլինի այդ բոլոր հարցերը լուծված ասում եմ ոգու միջոցով։ Ես հիշում եմ, երբ որ Երևանում էինք մեր եկերածի նորը սկսվել 90-ական թվականներն էր, ինձ եւ Էդիկ Петроսյանին այդ ժամանակ Մեժաշալի ախմոնը ծերփատանեցին դիշերը։ Դա ոստիկաններ չեն, դա երկրապահ զօկատի մարտիկ էին։ Ես գիտեմ որ նրանց ասել էր որ մենք կարոզում ենք զենք չվեստենք։ Ես գիտեմ նրանք հազար պատջան եւ 기շերը դան զերբակալեցին իհարկե չե մասի այն մեզ համար ծեղան ու ըն պատրաստները այնտեղ կան բան։ Ոոնց շատ դժանելի լավի չակեր։ Ու մենք հետո բաստուվեցին տուն եւ ասեցին մենք էլի կգանք զեր յետևից։ Ու 기շերը գիտե քի սարսապ սկսվեց։ Մի սարսավ, մի վաղ եւ գիտե մի բամ բուն ես արեցի սուր փոքով եւ լեզուներով սկսեցի ապօդ կանել։ Սուր փոքին մեր ներս լա Երջոտության երկչոտության հոգի չիթը, վախի հոգի, այդտվելա խիզախության հոգի։ Երբ որ այստեղ նախից ասա, իսկ այստեղ սրտիդ մեջ երջոտությունն պետ է, պետքա բարձապես աղոթես, որպեսի խիզախությունը բարձանա եւ ծածկի քես։ Երբ որ սաղոթերը մեկ ժամ դեռ չեր անցել աղոթելու, դեք ինչ կատարվեց ես ինչպե՞ս դակտերտեսա։ Շուտով կկիսեմ մետրիշտափների հանդիպման մասին նույնպես։ Եվ խիզախությունը իսկ լիովին ծածկեց, դեք ինչ վախը գնաց, քու դեք Հո, ստանվ, կնել, ես ես, է է ենք, կինչո, որ կունես փայփսը ձի կնել ախորժակս բացվեց եւ այդ մարտիկներ ինձ հետեւ չի քանան գիտեք ինչու որտեւ երբ որ վախեցած ունենք գայ այն երբ որ խիզախությունն ա գալի ել ոչ հոգու հետ է շիգը մենք հաղտարում են դրա միջոցով միգուցե դու այս ուղղամեն ու ցախքատությունը զվաղը ինչ ես ուտելու միգուցե մեկ ուղղամեն մա ճամուստանալս միգուցե ուղղամեն մա ճամաննի ինչ կլինի գիտեք եկել են ժամանակ որ հիզախություն ու բարձրացնեն խնդրում եմ սերիզ քու եղբայր եթե դու ինչ որ սարսափ ես վերաբերող ծույց չես տալի հոգնել ծույց չեր տալի բայց ուներ դա ամեն մեկս ունենք բայց ծուջին ինքան ամեն ծուջը ինքան տալի ըստ հիզախ կամ միման բայց ներսեկա սարսափ ներսեկա վախ դես է կամ են որ մեկ ժամ երկու ժամ Այսօր իксаնո միշտ այդ հարցը չրուցեք լեսուներով աղոտեք, սուրփ հոկով աղոտեք։ Մենք միշտ ուենք աղոտնել, որ կարող ենք աղոտքին մաստացնել եւ խիզախությունը բարձրացրեք ավելի բարձր Ձեր մտքից, քան որտեղ վախն ապնակվում։ Վախը բնակվում այստեղ, խիզախություն այստեղ է, խիզախությունը այստեղ։ Ուրեմն խիզախությունը բարձրացրեք ավելի բարձր։ Այս տարի մենք ասում ենք, խիզախության տարի, երբ որ վախը արտվածա դներու, մենք խիզախ ենք դելու՝ իբրեի Ջոնի Կոպերվեյ, որտեղ վախը կա այդտեղ տանջանքա, որտեղ կա խիզախություն, այնտեղ կա աջողություն։ Խիզախությունից հետո գալիս է աջողությունը սերտից։ Եվ այսպեսով, ոսում ցույց այս օդը ընդարձել նույնպես հրաշալի սամոս։ Դա 23 սամոսն է։ Ամբողջությամբ ոսում եմ ընդարձեմ ձեր սիրելի եկեղեցի եւ դուք մեծ հaytություներ սարս կստանաք։ Կարծում եմ Եթե ես նա Երևանում ասեմ դու գայ այսօր որ տմած եք եւ շատերը դա ասել եք ամեն ո՞նց եմ կարոտել իրականում ծեր ծայինին, ծերքերին, ծեր եկևեցի ձեր շափից ու մեմ։ Բայց մենք կանչված ենք մեծ համաշխարհային миսիա կառուցելու համար, որը եւ անում է քսելնես։ Մենք բոլորս իրար ենք մի թիմ ենք եւ մեզ գործ ենք արտինոջ համար եւ Տեր օգնում է մեզ։ 1/6-ը Տերն է Moreover եւ կարոտություն չեմ ունենա։ Նախ երբ առածսսսում են նրանից որ Տերն է involveda Իրեես կարոտություն չի ունենա։ Սերտիս, ուրեմն, նախ առաջ ունենա, այս այս ես, հողիդ, ախից, հիսուսին, եւ առաջ եկեք մտածենք այստեղ, որ հովիվը տերնա կարոտություն չես ունենա։ Եթե այսօր կարոտության մեջ էս փոխիր հովևին։ Ողախից կը փիջես Հիսուսին։ Եվ որ վաղին ենիկ հովուը շատ մանրի կարոտություն կունես։ Եթե Հիսուսը լիովին դու նը վստահես Հիսուսին դերեք escort-նի։ Նա կանաշ տեղերում հանգստացնում է ինձ եւ հանդար չերի մոտ տանում է ինձ նականնաշտերում հանդստացնում են ստանդարտ ջրերի մեջ հատանում։ Եթե որ սուլք օկվարաշրջությունը ունեն, աղոթում են գ্লেզներով, տերը մեսետա, իրենք ինչ հանդարջերի մեջ կգնան։ Այս տեղի ջրերը, ծովերը, որ խփում են պատից պատ Հարավաստանա, իր հանդարջերի մոտ գտնան։ Ո՞նց է սպատմեցի, երբ որ մեզ երբակալները սուր փոկոզորությունը բարձրացավ։ Երավ ժամանակ անչել, ամար, ետ ետ մենք դատահասի մոտ էինք անցել, որ պիսի մեծ շախտ ենք հիմա բերի համար, նորից եզիքի հետ էինք։ Եթե դուրս եկանք մենք զուշաշում դրեցին, որ թղթի վրա գրված էր զուշաշում, որ մենք էլ չքանոսենք, դուրս եկանք եւ գրասինք միտեղ սարսափ աղոտ կարեցինք ու հանկարծ խիսախությունը բարձացավ։ Եթե խիսախ ճավեցինք բոլոր թղթերը, հենց նույն կալնաստերը փողոցում իշումը հրաپارակի մոտ էինք, աղոտից հետո սսին կարոզը ու՞նչ պատքս էիք քան մարդ թրկվեց այդ օրը։ Տերմես թվելա խիզախություն, տերմես տանում է հանդար չերերի մոտ։ Իմամսահանգիստ է տալիս երրորդ խոսք։ Իր առաջ ինչ արաշտորտում է արդարության շաբիղները իր անունի համար։ Աստված, չի արաշտորտում ես, որ մենք այդքան լավն են։ Աստված արաշտորտում ում ես իր անունի համար, որտեղ իր անունը դրված է քես հրա։ Կը մասպաս դೇನೆ քես արաշտորտում է։ Տեև գնա մայ շոքի ծորումը ճարբանից չեմ varchar, որտեղ դու ինձ հետ էս քո կավազանը եւ քո ծուպը նրանք մխիթարում են ինձ։ Գիտեք, ճորրոքսը խոսում է ամենասարսափելի տեղը մահվան ծորը։ Պاسմայտե գնալ չեմ varchar ճարբանից։ Այսօր մենք շատ անգամ ճարտբաները մեր դիմացներ դաց են։ Բայց ասած ասումա Դավիթ ասում այտեղ չեմ varchar։ Գիտեք մի պատմություն է մի շող እንдякиት երբ որ մեր ամնան after mammerz er ու ኢቫን դեր ኢቫን ዳնոցումներ արդեն պետք է երկին գնար ժամը գալիս էր ես են, շան, խոզես, ես նստած եմ իջմանը դու չես կարող շատ մամեր խոսես նա ասա սպոփ ես մի բան գասեմ մահվանձորը ավանալուտեղ չի ասիալ դուիչ նկատեւնես ասֆոդինես փոշմարկ քիչը լո վախենում ավ բաղանձորը հիմա ես աս, Քիզ մකամ, կք, ես չմակողանց եմ ավան ծորով, բայց սարսափելի ոչ մի բան չկա, եթե տերը քեզ է տա։ Ոչ մի մարի չպի վախենաս։ Ինեքսերդես ամենասարսափելի թե բայց եթե դու ծիրոջես, ոչ մի բանից ոչինչ չսփախենա։ Թեև դա མ་й շուկից ծորումը ճարբարի չեմ բախնա, որտեւ դու ինձ հետ էս քո գավազանավ ծուպը նրա մխի 탈ում են ես։ Ու մի շտիրոջ գավազանավ ծուպը կարո չնա բերում ես։ Եվ մաման ինքն է կարը որտեղ որ այսօս դու հայտեցու ստանաս դու իմ առաջին սեղանես պատրաստում իմ ճշտամիների դիմաց դու իմ գլխոցում ես յուղով իմ բաժակը խից լիքնա տեսեք դու իմ առաջին սեղանես պատրաստում իմ ճշտամիների դիմաց դերես արի շուտ պատսում եթե ճշտամիները միշտ լինում են միշտ հոգևոր կյանքում ես ունես այս ճշտամիները դու ունես այս ճշտամիներ ոգիտն ինչ են տերում մի Կոմիսմը գնալով պատմենք իմ Աստված քշտամիներին գվերսնի մեզանից։ Բայց Աստված գիտեք ինչ անում, քշտամիների տառած սեղանը պատրաստում։ Քշտամինեն ոչ մտք չեն գնալու։ Իսկ կան այս հালাցում Երևանում, Հայաստանում պարզապես աղանդավոր ինչ ասես չեն ասում, եւ գիտեք այդ մեր քշտամիները ինչ կան խոսում են, մեր քշտամիները դեմ շեյք են կարոցում։ Սեղանը պատրաստում Աստված։ Շատ ուժեղ հովսեփի յանքը, չէ, իր եղբայրներն, իր 11 եղբայրներն իրան вачаռեցի։ Հովսեփի ափ մինչնյան վաճառեցին, ճշտամի մտածում էր, որ եթե դեռ կարթու ասում ես դեր ասված ինչ կունես, ասանք պետք է մեռած լինեմ, բայց ոչ փոքր չի մանու։ Ոոնց քո չի մանու։ Նրան գնում են, ավոստանում են, երեխաներն ունեն ու հրաշալի տանքով ապրում են։ Եամ նրանից մահացու չկա։ Ինչու՞, որտեւ Աստված պատրաստում է Հովսեփի սեղանի մոտ բերել դրած։ Որը իս մի օր սեղանի մոտ բերեց, իս սեղանը ասոբերում ապաշխալության Շատ անգամ մենք մտածում ենք մեր տշնամիններդ օվ վերանան հաստված պատրաստի, դերած, են, են, պատրաստի, ու զուտ սերան պատրաստի նրանց։ Պեսնեն որ նանք տեսնեն։ Ինչ հாரு սերանը պատրաստելու քեզ համար։ Ինչ գիտեմ աստո բնավորություն դա տենց։ Հոբը։ Քանի կողմներ են մտածում է այդքան քննադատես ինքին քննադատես, բայց հաստված հոբի սերանը պատրաստես նրանց համար։ Այսօր Հայաստանում երբ որ աղոտներ արվում իրականում ես շատ եմ լսել այսպիսի աղոտներ տերածված մենք շլջապատված ենք տշնամիներով տոչտի շտամիները վերանան, իրոք դուք մտածում եք մի օր ու պարզապես մեր շտամի ազգինը պարզապես կորան, չկան ոչ այդպես շիկատալի։ Գիտե՞ք ինչ կատալի, դերը պետքա սերան պատրաստել։ Մեր ազգը դերը պետքա բարձրացնել։ Գիտե՞ք թե չէ մենք սпасում ենք, ոչ սпасում ենք սերան պատրաստելն, ոչ էլ սпасում ենք, որ այո, չենք սпасում սերան պատրաստելու, բայց սпасում ենք տշամիներին վերանալով։ Տշամինները չեմ դերն Աստված ուզում է նրանց ապաշխարություն տալ։ Верջը-верջով եչ մեր ճշտամիին աստծո ճշտամին չի աստվածուս բարեկի բոլորին։ Այսօր ցիրի, երկրից՝ մենք աղոթքը պետքա փոխվի, որ ասեն Տեր Աստված մեր երկրի մեջ սեհամ պատրաստի, որ մեր ճշտամիերը տեսնեն։ Որտեղ աստծո սեղանը ելում ապաշխարության մարդկանց, օրտնության սեղանը։ Ցիրի, եթե դուներ ճշտամիներ այսօր ես քեզ մի բան ասեմ, ինչպես ասեցի, «խնդիրը չի վերանալու, խնդիրից դու վերևես բարձրանալ»։ Ես ես մի բան ասեմ, Եթե դու այսօր խնդիրներ ունես, մեր ազգը խնդիրներ ունի, մեզ պետք է աղօթքանք, տերасած սպասում ենք Սեգանին, ածիր սեգանը, տերը սեգանը բացելու։ Չի, ի՞նչ գերացին ծուջեն պատկերեսմա, ի՞նչ միջակի մեջم հոգով, թե ի՞նչ սեգանը բացվելու Հայաստանում։ Հինը շատերն Հայաստանը වාසելու, շատերն գալու են Հայաստան։ Սա դառնալու օխտության երկր։ Մենակ չմոխնակ, եթե մենք վախենա, այն քիսի կը նստած միմուտ անկյունում լացելու, ոչ, դա մերը չէ նաստը բաց չէ նա պատրաստելու բայց գիտեք եթե այսօր մենք աստու նորանալ եւ ասեն թշնամի եթե դուք աս թշնամին եմ վերացրու աստվածած պապոջը սերամբացող աստված են ես վերացնում աստվածից եմ սերամբացող աստվածը մենք պետք է սпасենք այս սերանեն գիտես եթե դու այսօր դա չշտամիներ մի սпасի որ դերը կվերացնեմ բայց միゃ սпасի սերանեն միゃ տեն քան how do you say on կobacillus որ կնախանձեն նախանձից էլ կա փաշքարը Հալաթում եմ մածապարով եք։ Փարք Հիսուսին։ Եվ վեց ուlt խոսք։ Հենց բարի գ ողորմություն կա իմ յետևից։ Իմ կյանքի ողոր օրերيون եւ ծիրոջ տանը կմնանք վեմ շատ երկար ժամանակ։ Խոսքը ասում է հենց բարի գ ողորմություն կա իմ յետևից։ Բարի գ ողորմություն։ Ուրեմն այսօր դալիճում նստածների ինչ որ մեկին բարի կա պետք, ինչ որ մեկին ողորմություն։ Ասեմ բացատրու Եթե որ դու տեսնես մի միլիոնատի րոճը դու չես կարող ասես, թող ողորմություն ունի բանը կյանքում, թող ասում ես բարիկի մեջ, բայց եթե դու տեսնես մի անտուն թափարականի դու մի բան ես ասել դերիմ ասած ողորմեր։ Մեր կյանքում այդպես է աստացում, միգուցե այսօր դանի չի, կեսը բարիկի կարեկ ունի, կեսը ողորմության կարեկ ունի։ Մեր ազգը այսօր կարեկ ունի, արդեն մենք ողորմությունից դուրս ենք գալի, հաստուն ենք բարիկի։ Դրա համար այս տարի մենք պետք է խիզակ անենք եւ չվախենանք, որպեսզի բարիկի տարի լինի մեզ համար այս այսպես ողորմությունից բացաբարիկ քանկում միշտ այս, այս ամենը կերկնվում է քանի անգամ իմ քանկում եղել է այդպիսի դեպքեր գիտեք լինումա ժամանակ ընտանեկան ֆինանսական սարայուղական հանաձանքներ ով ասում է ինձ ասած ողորմություն ես դու չես կարող ասես բարի քովը լծրու լծր, ասես ողորմինս қан ժամանակ որ բարի քովը լծրի եւ այստեղ խոսք ասումա հենց բարիկ եւ ողորմություն կա իմ յետևից իմ քանկին բոլոր օրերում բոլոր օրերը դա նշանակումա բոլոր օրերը ਔਰਾਂz ոչ որի, ունեն, բարիք, մի օրի ուրեմն մեզ պետք է հասկանանք եւ ողորմության կարիք ունենք եւ բարեկի ամեն մի մարդ ցանկի ինչու բնակավարوں ողորմության կարիք ունի ինչու բնակավարում բարեկի կարիք ունի ես այսօր շատ ցանկարամ serial եկեղեցին որ պիսի դուք բարձաստնակ տիրոջը Ձեր կյանքը ու տեսեք որտեղ ողորմության կարիք ունի, որտեղ բարիկի կարիք ունեք։ Միայն միայն քո բարիկներին ու ասա Տերасված ամեն ሸրիկա, ոչ ողորմության տել ուշադրություն դարձրա, որովհետև Տերը ուզում է բարիկով եւ ողորմությունով լցնել ամեն մեկին։ Նա Եբրայցիներ 13:5, 13:6 կր, գրված այսպես. Այս այնպես որ համառ չակենք ասելու Տերն իմ օգնականը ես չեմ բախենա, ի՞նչ կան է ինձ մարդը։ Այսպեսով Սելիս, «Մեր Տերը միայն կարողա դառնալ օкնական։ Ինքը հզոր Աստված է։ Աստված ասում է, «ես քո օкնական եմ, ինչ կանի մարդը։ Մարդուց երբեք մի վախեցիր։ Պարզապես վստայի ծիրոջը եւ ծիրոջ փառքն ու զորությունը կլինի ամեն ժամանակ քեզ վրա»։ Եսայ մարգարեություն 54-ի 14-ը գուզեմ կարդալ։ Արտարությունով պիտի հաստատվես հերացիր բեռնությունից, որովհետև չես փակնալու արհավրքիցը, որովհետև քեզ չի մտնելալու։ Եվ այս միսով Եսա 54-ը ասում է. հերացիր բեռնությունից։ Այսօր կա ընդանեկան բեռնություն, այսօր կա ֆինանսական բեռնություն, այսինքն դու բեռնված ես մի բանով, կա այսօր ոքեվոր ված, այսինքն ինչ որ բանով ես դու վախեցած ես բեռնված ես, կա ինչ որ նեղքի բեռնություն։ Աստված չի ասում աղոթի, կամ միայն բան աղոթի, գարտա բայց հերացիր աստծո խոսքաշמע հերացիր դրանից ի՞նչ ામես պետ եթե մի բռնություն տեսս բարձրավես հերացիր լծվի տիրոջով որովհետև Տերը ուզում է քեզ լծնի եկեք այսօր մեր հոգեոր վիճակը սուրբ հոգին մեզ տրված է ոչ թե վախի համար այ հաղթահարելու խիզախություն գալու համար որբիսի մեր սուրբ հոգու զորությունը բարձրանա ավելի բաց երքան վախնա որտե վախը մնա քո այստեղ սուրբ հոգին այստեղ Լծնի, դու գլեոբին լծնի որը քեզի դառնաց ամբողջական տիրոջ պատճառ սերիե գերեզի այս խոսքը որ ու ուսումնեմ Ձեզ ասեմ ուրեմն այս տարին մեծամար խիզախության տարիալ լինելու հզոր խիզախության տարիալ լինելու եւ մենք պետքա վախից ազատվենք կան մարդիկ վախենում են իրancs երեխաների համար կան մարդիկ վախենում են աղքատանալուց կան մարդիկ վախենում են տարբեր բաներից բայց ես Ձեզ ասում եմ սերիես լծը խիզախության Քրիսա քոチュնը বেরում է ճորի բան՝ Տերը սեղանը պատրաստելու ամեն մեկի համար մեր ճշտամիների դիմաց։ Ուրեմն՝ մի բախեցեք եւ լսեք վստահությամբ դեպի Աստված եւ կտեսնեք աշօթնությունը կլնի։ Ուրեմն ես հավատացած եմ գալիս Հայաստան նոր ժամանակներ։ Գալուա ժամանակներ ես միշտ ասել եմ ու կասեմ՝ մարդիկ գալու են Հայաստան բարձապես զորություն ու զգալու։ Ճշտամիները չեն հեռանալու, այլ ապաշխարելու են, որտեղ Տերը սերանապատնստեմ։ Բարիկ ողորմությունը մեզ վրայալնելու չի երանա։ մենակ, մենակ մենք պետք սերնեզ, դիրոչից, դիրոչից. է ասենք, կպնենք տիրոջից, բռնվենք տիրոջից։ Սիրելի քրոցի, իրոք Ձեր շատ սիրում եմ։ Հիմա մեծ կործ ենք անում։ Մենք միշ քարոզել ենք խոս ASCII-ի մասին։ Ճիշտ ասած ինձ Մեն քայերով հավաքվել են հայ հովիվներով հավաքվել են 50 մարդներ հավաքված, որոշում ենք այստեղի արդյունքը։ Գիտեք, այստեղ միլիոնավոր հայեր կան, որոնք փրկության կարիք ունեն։ Այսօր պետք է բարձրացնել հողների սիրտը դեպի փրկությունն։ Եվ Տերը տվել է որպես այդ գործ անենք։ Բացի դա արդեն մոտ 50 հովը, յուր ամերիկայի, յուր կողմը տարբեր ազգերի հովիվներ հավաքվել են իմ կողքը, մենք միապ միություն ենք ստեղծել այստեղ, որպեսի արդյունքներ ենք աշխարհով մենք սամմիթ միջնորակական աշխատանքը որ արվում է հիմա։ Միգուցե մեկը մտածի, օ, մենք զանդույստերն ենք, են մի միչ, ես էլ եմ, excuse me, բայց դերը գլոբալ է։ Մենք այսօր մտնում ենք ավելի շատ համաշխարհային മിഷայի մեջ ու գտեսնեք, հասորտությունը թափվելու է մեր վրա serializer-ի։ Ձեզ շատ սիրում եմ, գրկում եմ, եթե ես այդտեղ չեմ ճիշտ լիշադում ձեզ հետ չեմ, ամեն ինչ ստեղիակ եմ գիտեմ եւ ձեզ շատ սիրում եմ։ Ուրեմն 2024-ի ողլինի մեծ ամրխիզախության տարի, երբ որ Սուրբ Օգոզորությունը կբարձրանա եւ մենք խիզախությունով կընծվենք զախը հերանումա, իշեք, այն ֆաշիստի ասացը երիկա վախացնես եւ մարդիկ գնան ինչ որ ուղ ուղությամ մենք պետք է հաղթարենք գնանք տiroչ հետեւից, որտեւ Տերը մեզ ճիծը բախի հոգի, այդվելա իրականում խիսաքության հոգի։ Եղեք որտված, սիրում եմ ձեզ, երգերում եմ ձեզ։ Ամենը։